Շողմով Սիսյանը գրում է. Ցանկացած բողոք ծնվում է անարդարությունից։ Հետևապես արդարության վերականգնման ձգտումից, արդարության վերականգնման պայքարը քաղաքացու բողոքի եւ անհնազանդության ամենահուշկու մոտիվացիան է։ Մոտիվացիան բողոքի ակցիայի ընթացքում բողոքի մասնակիցների միջև հատուկ էներգետիկա է ստեղծում։ Դա երևում է տվյալ բողոքի մասնակիցների էմոցիոնալ վիճակից, աչքերից, դեմքերի միմիկաներից։ Ինչքան էլ մարդը քաղաքացին ուզենա ունենալ միլիոն դոլար այստեղ եւ հիմա, նրա մեջ իր այդ ցանկությունը անարդարության զգացում չի առաջացնում։ Նա հասկանում է, որ այդ միլիոն դոլարը հիմա չունենալով բողոքելու հիմք չունի, արդարացված չի իր բողոքը։ Հայաստանի ներկայիս բողոքի ցույցերը չունեն մոտիվացիա։ Ընդհակառակը, մայթեզրով քայլող անկողնակալ քաղաքացին նայում է նախ զարմանում, թե ինչից են դժգոհում սույն բողոքավորները։ Ընդհակառակը, իսկական բողոքելու իրենք են, որ մեծամասամբ զրկված են ժամանակակից կյանքի հաճույքներից եւ հազիվ իրենց ընտանիքի հոգսերն են կարողանում հոգալ։ Այսօրվա ցուցարարը սոցիալապես գտնվում է սոցիալական սանդղակի վերևի հատվածում։ Թանկարժեք տներ, թանկարժեք մեքենաներ, թանկարժեք հագուստ, բիզնեսներ եւ կամ բարձր վարձատրվող աշխատանք։ Սա է այսօրվա ցուցարարի դեմքը։ Ակնհայտ է, երբ հետևում ես կոչերին, ցուցարարները նույնիսկ բարձր վանկարկումներ չեն անում։ Իհարկե, իրենց մեջ կան մարդիկ, որ հատուկ ուզում են ներարկեն այդ էներգիան իրենց ակտիվ գործողություններով, բայց այդ ամենը բնական չէ, արհեստական է։ Դերասանական կրթություն կամ հակումներ ոչ բոլոր քաղաքացիներն ունեն, որ կարողանան գոնե խաղալ։ Եթե բնական էներգիան չկա, ապա արհեստական էներգիայով երբեք էլ արդյունք չի լինելու։ Քո բողոքը դառնում է անհիմն եւ մերժված։ Սամվել Բաբայանի 1998 թվականի նամակը Ռոբերտ Քոչարյանին։ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության իմացության լավագույն աղբյուրներից մեկը հայտնի պետական ռազմական քաղաքական գործիչների նամակներն են։ Այդ համատեքստում Ռադար Արմենիան ներկայացնում է 1998 թվականի ԼՂՀՊԲ հրամարատար Սամվել Բաբայանի հուշ-գաղտնի նամակը այժմ Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Նամակը հրապարակել է առավոտ օրը 2013 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր հրամանատար պարոն Ռոբերտ Քոչարյանին։ Հարգելի պարոն նախագահ, խնդրում եմ ինձ ազատել զբաղեցրածս պաշտոնից, քանի որ արդեն վերացել են մեր փոխմբռման հասնելու վերջին հնարավորությունները։ Ցավոք իրոք վաղուց է, ինչ իրար չենք հասկանում։ Այնինչ Արցախի ներքին կյանքում տնտեսության մեջ վիճակը օրեթոր փտանում է։ Իմ համոզմունքներին մնալ եւ միաժամանակ իմ պաշտոնում մնալը կարող են էլ ավելի սրել դժվարությունները։ Հավատացնում եմ, այո, մեր այնքան ծանր գնով ձեր կերած ռազմական հաջողությունները հեշտ ու հանգիստ դանդաղ, բայց հաստատ արժե զրկվում են սոցիալ-տնտեսական ասպարեզում։ Բազմիցս եմ շեշտել, որ միայն բանակի ուժով Արցախյան հիմնախնդիրները չի կարող լուծել, բայց անիմաստ է դա նույնիսկ երազել այդ նույն իրադրությունը ամեն կերպ վատարացնող, սակայն ինքնին ոչ մի կերպ չբարելավող տնտեսական ստրատեգիայով եւ նույն այսպես կոչված թիմով։ Պարոն նախագահ, խնդրում եմ գոնե հիմա ինձ չհասկանալ, երկար մտածել ինձ ուղղակիորեն թե անուղղակիորեն պարտ դրվող քայլն անելուց առաջ։ Խնդրում եմ նաև ինձ հերթապահ մեղադրանքներ չներկայացնել մեր ընդհանուր գործին իբր դավաճանելու համար։ Նշված խնդիրների մասին շատ-շատ ենք խոսել դեռևս Հայաստանի Հանրապետության նախորդ նախագահի ղեկավարության օրոք։ Այն ժամանակ արդեն երևացող սխալ մոտեցումներն ու ընդհանուր քաղաքականությունը վերագրում էին Լևոն Տեր-Պետրոսյանին, նրա անձնու անունն էին դարձվում խավության նոխաս։ Գտնում եմ, որ մարդկայնորեն ու տղամարդկայնորեն այդ մոտեցումն էլ է սխալ։ Այժմ համբերությունս ավելորդ անգամ շահագործելու տեղ չի մնացել այլևս։ Մոտենցիալում իսկապես ուսի տված պայքարել են քանոն ընդհանուր գործի հաղթանակի հիմա, սակայն չեմ ուզում ու չեմ կարող տեսնել հակառակ արդյունքները։ Գերադասում եմ անձնական պարտություն կարել ու գտնվել մեր ժողովրդին պարտության տանողների ավանգարդում։ Ինքս միշտ հեռու եմ մնացել ամեն կարգի պատվախնդիր նկրտումներից, ամբիցիաներից, մանավանդ իշխանամոլությունից, ինքս եմ ոմանց կոչարել զսպել դրանք եւ չեմ կարծում, որ այսօր հոլովող կարևորագույն հարցերն էլ կարելի է լուծել այս կամ այն մարդու ամբիցիաներով ղեկավարվելով։ Չեմ ցանկանում եւ չեմ էլ փորձելու ընդդիմության մեջ լինել, իմ սկզբունքներին դեմ է գոտկատեղես ցած հարվածելը, սակայն չեմ կարող ու չեմ էլ կամենում հրաժարվել իմ մյուս քաղաքական կադրային սոցիալ-տնտեսական հարցերին վերաբերող սկզբունքներից։ Շատ անգամ առանձին զրույցների ժամանակ ներառյալ ԼՂՀ-ի եւ նախագահի պաշտոնավարության օրակ բացատրվել է, որ հասարակության բևեռացում եւ իրավիճակի վտանգավոր ապակայունացում թույլ չտալու համար ինքս եմ կամավոր ստանձնել քավության նոխազի, բնակչության սոցիալական դժգոհությունների կենթանի շանթարգելի աշնորակալ դերը։ Բայց այլևս սպառվել են բոլոր կողմերից, թե աջից, թե ձախից ու թե վերևից եւ թե ներքից տեղացող հարվածները, դիմագրավելու ընդունակությունները, ասենք նաեւ ցանկությունս։
Ավելի քան 6 տարի ինձ հետ աշխատելով երևի ճիշտ հասկանայինք ինձ։ Միգուցե սակայն իմ սխալն է, որ ինձ այդպես էլ լավ չճանաչեցիք։ Բոլոր դեպքերում հանկարծ այն նոր սխալ կացիք չկազմեք, թե ինձ սպառնում կամ վախեցնում է նյութապես տուժելու հեռանկարը։ Բոլորովին։ Այն ազատ նյութական ու ֆինանսական միջոցներն էլ, որ տնօրինել եմ ի պաշտոնե, միշտ ուղղել եմ ԼՂՀ պաշտպանության բանակի վերջնահաշվարկով ողջ պետության տնտեսական ու ոչ միայն տնտեսական զորացմանը։ Մյուս կողմից կեղծ համեստություն չխաղամ, առհասարակ չեմ սիրում ոչ կեղծիքն ու կեղծավորությունը, ոչ էլ խաղալը, թիմային լինի դա, թե անհատական կարգով։ Հիշում եք, չէ՞ հայկական իմաստուն առածը, ուխտը ինչքան էլ սատկի, կաշին մի իշաբեռ է։ Իսկ միգուցե գտնում եք, թե իմ արդարացումն ու ինքնամխիթարությունը պիտի դառնա այն աշխարհահռչակ թևավոր խոսքը, որ ասել է Գերինգած ֆրանսիական արքա կարևոր ճակատամարտը տանելու տալու կապակցությամբ։ Ամեն ինչ կորած է, բացի պատվից։ Շտապեմ շեշտել, որ ինձ համար ընդհակառակը ոչինչ էլ կորած չէ, առավել ևս պատիվս։ Ավելին, այսուհետև անհամեմատ մեծ ազատություններ ու հնարավորություն ձեռք կբերեմ կարողություններս առավել լրիվ ծառայեցնելու։ Հայրենաշեն նախորդ գործերս շարունակմանը։ Իրական մտավախությունս կրկնում եմ, միայն այն է, որ մենք ամենքս ազգովին ամեն ինչ կորցնենք ներառյալ համայն հայության հազիվ վերականգնվող պատիվը։ Պարոն նախագահ, վստահեցնում եմ, ինձնից կախված ամեն ինչ արել եմ ձեր հեղինակությունը որպես ԼՂՀ, այնուհետև Հայաստանի Հանրապետության նախագահի թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում, թե արտասահմանում առավելագույնը զբարձրացնելու համար։ Հիմա սակայն, չնայած ամեն ինչին, կամուրջներն այլևս այրված են եւ ոչ իմ մեղքով, իմիջալոց իմաստը չունի բանակնասներ ուղարկել եւ բանակցություններ վարել, հրաժարականից հրաժարվել, տալու նպատակ հետապնդելով։ Որևէ թիմակից ընկեր ղեկավար ընտրելուց առաջ նախընտրել եւ նախընտրում եմ տղամարդկանց հետ գործ ունենալ, աշխատել եւ ինչպես Ղարաբաղցին է ասում, տղմրթվարիչի։ Արցախից չեմ հեռանալու ցանկացած պահին, երբ զգաք, որ ձեր աշխատանքի ու Արցախին իրոք օգուտ բերելի ծրագրերի իրագործման համար կարող եմ դեռևս անհրաժեշտ լինել, բոլոր այն հարցերով զբաղվելու նպատակով, որոնք դեռ վստահ եք, որ իզորու եմ վճռել, պատրաստ եմ գտնվել ձեր դրամատրության տակ։ Իսկ այժմ կրկին խնդրում եմ արագ ընդունել հրաժարականս, թե չէ րոպե առ րոպե հատվում է եւ նյարդերիս ամրության պաշարը, իսկ համբերության վերջին բաժակն էլ լծված է ԼՂՀ պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Ս. Բաբայան, 1998։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ադրբեջանցի լրագրողների հարցերին պատասխանելիս խոսել է Հայաստանի եւ Թուրքիայի ու Ադրբեջանի հարաբերություններից։ Չավուշօղլուն նախնշել է, թե իբր Ադրբեջանն իր հաղթանակից հետո ցույց է տվել, որ տարածաշրջանային անդորի ու խաղաղության կողմնակից է, ապա հիշեցնելով Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողով ստեղծելու պայմանավորվածությունը, ասել է. Ասացին, որ արտգործնախարարները բանակցելու են համապարփակ խաղաղության պայմանագրի շուրջ։ Դե իսկ մենք էլ դրանից ուրախ եւ գոհ ենք։ Ըստ Չավուշօղլուի, Ադրբեջանն աջակցում է Թուրքիայի ու Հայաստանի բանակցություններին, ինչն իրենք դրական են համարում։ Ապա շարունակելով թեման, մասնավորապես ասել է, հիմա էլ մշտապես ասում ու խրախուսում ենք, որ Հայաստանը պատասխանի այդ բարի կամքի դրսևորմանը։ Տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունը ներսի ռադիկալների ու դրսի սփյուռքի ճնշման տակ է։ Մենք արդեն ասել ենք ոչ միայն Բլինքենին, ԱՄՆ պետքարտուղարին, այլև մեր մյուս զրուցակիցներին, որ Հայաստանին պիտի ավելի շատ խրախուսել այս ուղությամբ։ Երեկ մեր հանդիպման ժամանակ Բլինքենի հետ եւս մեկ անգամ հիշեցրինք, որ Թուրքիան ու Ադրբեջանը խաղաղություն են ցանկանում ու բարի կամք են դրսևորում հանուն տարածաշրջանում կայունության ապահովման։ Իլհամ Ալիևը Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդայի հետ հանդիպմանը հայտարարել է, որ Ադրբեջանը ցանկանում է խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ։ Մենք լայնորեն քննարկել ենք նաև տարածաշրջանում տիրող իրավիճակը, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Ես գիտեմ, որ Ադրբեջանից հետո նախագահը կայցելի Հայաստան։ Համոզված եմ, որ այս այցի ավարտից հետո նա կունենա ամբողջական պատկեր, բայց մեր դիրքորոշումը շատ հստակ է, մենք ցանկանում ենք խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ, ցանկանում են կարգավորել հարաբերությունները եւ շրջել թշնամության էջը, հայտարարել է Ալի